Քրիական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված միջոցառումների արդյունքում հաստական տվյալներ են ձերկ բերվել, որ հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահային փաստացի պատկանող մի անկերության եւ ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն ակադեմիայի միջև 2013-ից 2018 թվականների ընթացքում կնքվել են ծառայությունների մատուցման պայմանագրեր՝ դարբեր տարիկային խմբերի սաների ուսումնամարզական հավաքներն գացնելու վերաբերյալ։ Բարձველելով տեխնիկական կենտրոն ակադեմիայի տնօրինությունը նախապես պլանավորելով միայն որոշ ուսումնամարզական հավաքների անցկացումը, առանձնապես խոշոր չափերի գումարներ հabspathակելու միասնական դիտավորությամբ 2013-ից 2018 թվականների ընթացքում գազ մել հաստատել եւ իրենց ստորագրությամբ վավերացրել են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահային փաստացի պատկանող ընկերության հետ կնքված վաշտոնական փաստաթուղթ հանդիսացող ծառայությունների մատուցման պայմանագիր, որոնց հիման վրա հիշալ ընկերություն նա փոխանցվել է ընդհանուր 178.878 միլիոն դրամ, ինչից հետո մասամբ թերի իսկ որոշ դեպքերում էլ ընդհանրապես չմատուցված ծառայությունների վերաբերյալ կազմվել են կատարողական ակտեր, որոնց մեջ ներառվել են նշված գումարների չապով մատուցված ծառայությունների վերաբերյալ կեղծ տեղեկություններ։ Ապօրինությունների արդյունքում յուրացման եղանակով հավճ탁վել է 120.721 միլիոն դրամ։ Դեպքի արդիվ քրիական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիա եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչ ծնում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանոթում, յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճիռով